Բարև ձեզ սիրելի հեռուստադիտողներ։ Գաղտնիք չէ, որ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգությունը մեծապես կախված է Արցախի դեռևս չլուծված հիմնախնդրից։ Ինչ գործընթացներ են ծավալում այսօր այդ խնդրի շուրջ, փորձելու ենք բարձել մեծ հյուրընկալած փորձագետների հետ։ Մեզ հյուրընկալել է Սերգեյ Մինասյանը, Կովկաս ինստիտուտի փոխտնօրեն եւ ռազմական փորձագետ Դավիթ Ջամալյանը։ Ողջույն ձեզ, պարոններ, շնորհակալ եմ մեզ հյուրընկալելու համար։ Պարոն Մինասյան, գաղտնիք չէ, որ խնդիրը դեռ իր լուծումը չի ստացել եւ կարծես թե դրական միտումներ չկան եւ մյուս կողմից էլ Ադրբեջանը չի փոխում իր տակտիկան, իր ռազմավարությունը եւ այսօր մենք տեսնում ենք, որ անընդհատ կա օդում կախված պատերազմի մասի խոսակցությունները, սրացումները, անընդհատ դրա շուրջ ծավալվում են գործընթացներ։ Ձեր կարծիքով ինչ է սպասվում մոտ ապագայում հարցի կարգավորման շուրջ խոսակցություններին կամ գործընթացներին։ Շնորհակալություն, ես կարծում եմ ձեր հարցը ամենակարևոր բազիսային, ասենք, խնդիրներին է վերաբերվում, կապված Արցախյան հակամարտության հետ։ Սերգեյ Մինասյան, քաղաքական գիտությունների դոկտոր, 2002-ից դասախոսել է մի շարք բուհերում, 2002-ից 2006 թվականներին Գիտությունների ազգային ակադեմիայի Պատմության ինստիտուտի գիտաշխատող, 2003-2005 թվականներին եղել է Հարավային Կովկասի անվտանգության եւ ինտեգրացիոն գիտահետազոտական կենտրոնի տնօրեն։ 2006-ից 9 թվականներին աշխատել է Հայաստանի Հանրապետության նախագահի աշխատակազմում որպես փորձագետ։ 2013-ին Վաշինգտոնի Ջոն Հոփքինսի անվան համալսարանի լիցեի անվան միջազգային գիտությունների դպրոցի հրավիրյալ գիտաշխատող։ 2011-ից 16 թվականներին եղել է Շվեյցարիայի ակադեմիայի Կովկասում անցկացրած գիտահետազոտական ծրագրի համակարգող։ 2013-15 թվականներին Պաշտպանության նախարարության ազգային հետազոտությունների ռազմավարական ինստիտուտի գիտաշխատող, 2006-ից Կովկասի ինստիտուտի փոխտնօրենն է, հեղինակ է մի շարք հոդվածների։ Իրականում ցավոք սրտի պիտի ասեմ, որ ոչ մոտակա, նույնիսկ ոչ էլ տեսանելի ապագայում մենք չենք ունենա որևէ դրական զարգացումներ այդպես կոչված բանակցային գործընթացում։ Բանակցային գործընթաց ասելով ես նկատի ունեմ առաջերտին քաղաքական պայմանավորությունների վրա դուրս գալու հնարավորություն, այն է, որ Մինսկի խմբի շրջանակներում, այն շրջանակներում, որոնք որ առաջարկվում են բանակցային փաստաթղթերում, մենք կարանք ունենանք առաջընթաց։ Ավելին, մենք չենք ունենալու առաջընթաց նաև այդպես կոչված զորական մակարդակում, քաղաքական, այն է վստահության մեխանիզմների ստեղծման հարցում ինչ որ առաջխաղացում, որտեղ Ադրբեջանը դրան դեմ է, որտեղ հասկանալի է, որ մի կողմից լուրջ, ասենք, քաղաքական պայմանավորությունների վրա դուրս գալ անհնար է, եթե կրակում են սահմանում, եւ դրա համար Ադրբեջանը պիտի համաձայնվի այդ մեխանիզմների ներդրմանը, ստեղծմանը եւ այլն։ Բայց դա նաև բացատրվում է այն եւ ոնց ասեցիք ռազմավարության, որը որ կա Ադրբեջանում եւ նաև այն հասարակական քաղաքական մթնոլորտով, որը որ կա Ադրբեջանի եւ վերնախավի եւ ցավոք սրտի հասարակության մեջ։ Այն է, որ ադրբեջանցիք պատրաստ չեն գնալու քաղաքական փոխզիջումներին, ստանալով դրա տեղ ինչ որ համապատասխան փոխզիջումներ, ասենք հայկական կողմերից, Ադրբեջանի հասարակության եւ էլիտայի մոտ վերջի 10-15 տարվա ընթացքում ստեղծվել է իլյուզիա, որ այդ նավթագազային եկամուտների հաշվին իրանք կարան սպառազինությունների մրցավազքում առաջ ընկնել կամ ստանալ ակնհայտ առավելություն ռազմատեխնիկական առումով, որը որ հնարավորություն կարա տա ադրբեջանական կողմին կամ սպառնալիքի տակ կամ ուղղակի ռազմական ուժով լուծել Արցախյան հարցը այն ձև ոնց որ նրանք պատկերացնում են։ Հետևաբար այստեղ ադրբեջանցիք կիրառում են այն ռազմավարությունը, որը որ արդեն երկար տարիներ մենք տեսնում ենք, պահպանել մշտական լարվածություն շփման գծում, երբեմն գնալով չափից ավելի ինչ որ էսկալացիայի ալիքներ ոնց որ դա եղավ 16 թվականի ապրիլին, դրանով լուծելով 2-3 հարց։ Առաջերտին ցույց տալ իրանց անհամաձայնությունը այդպես կոչված քաղաքական իրականության կամ երբեմն շատ հաճախ անվանում դա ստատուս քվո, այն քաղաքական իրականության, որ ստեղծվել է 94 թվականից սկսած։ Երկրորդը տալ հնարավորություն ավելի լուրջ ազդել եւ հայկական կողմերի եւ միջազգային հանրության վրա այդ սպառնալիքներով եւ երրորդը փորձել շոշափել հնարավորությունը նաեւ ռազմական այդ ավանտյուրայի գնալու իրականության վրա։ Այդ երեք խնդիրները լուծելով նրանք այդ մշտական սպառնալիքները եւ մշտական լարվածությունը պահպանում են։ Շնորհակալ եմ, պարոն Ջամալյան, այն տակտիկան, որ փաստորեն Ադրբեջանը որդեգրել է,
խոշոր հաշվով հաջողություն չի տալիս, ոչ թե խոշոր հաշվով, այլ ուղղակիորեն հաջողություն չի բերում ադրբեջանական կողմին։ Բայց անգամ ապրիլյան պատերազմը, դրան նախորդող եւ հաջորդող սանձազերծումները փաստորեն դաս չեն դառնում եւ իր տակտիկան փոքր տեսակի լոկալ խնդիրներ ստեղծելով առաջնագծում փաստորեն անընդհատ ծրագրի մեջ օրակարգում է։ Ինչ է անում հայկական կողմը, պատժիչ գործողություններ, զսպիչ գործողություններ, բայց արդյոք ժամանակը չէ ինչ որ իմաստով ձեր կարծիքով փոխել հայկական կողմի տակտիկան, որպեսզի անգամ հնարավորություն չտա նման տեսակի սանձազերծումներ եւ դրանից բխող հետագա էսկալացիաներ։ Առաջինը իսկապես ես իմ գործընկերոջ հետ համամիտ եմ, Բաքվում այդ պատրանքը չի ցրվել, թե իրենք կարող են ուժային սցենարով խնդիրը կարգավորել։ Հատկապես շատ ներողություն, երբ որ իրենք պաշտոնապես ապրիլյան գործողությունները ներկայացնում են հաղթանակ, նախագահի մակարդակով մինչև բոլոր փորձագետները փորձում են դա ներկայացնել որպես հաղթանակ եւ ձեռքբերում։ Այո, ընդ որում այդ քարոզչական աշխատանքը նոր ռազմական գործողություններին հանրությունը հոգեբանորեն նախապատրաստելու մի միջոց է, որովհետև այդ կերպ իրենք ուզում են պարտվողի բարդույթը իրենց հասարակության մոտ կոտրել։ Դավիթ Ջամալյան, հոգեբանական գիտությունների թեկնածու, 2004-ից դասախոսում է Վալերի Բրյուսովի անվան պետական լեզվաբանական համալսարանում մանկաբաժության եւ հոգեբանության ամբիոնի դոցենտ է։ 2012-ից դասախոսում է Եվրոպական կրթական տարածաշրջանային ակադեմիայում։ 2013-ից 16 թվականներին եղել է Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարի խորհրդական, 7 մենագրության եւ 31 գիտական հոդվածների հեղինակ է։ Իրենք այդ մի քանի հենակետի իրենց ձեռքում մնալու փաստը ներկայացնում են շատ մեծ իրադարձություն, իրականում դա մեզ համար ցավալի կորուստ է իհարկե, բայց ոչ ռազմաքաղաքական իրավիճակի վրա ազդել ունակ չէ, հա, այդ կորուստը առավելևս ուժերի հարաբերակցության վրա սկզբունքորեն այդ կորուստը ազդել չի կարող, բայց իրենց հարկավոր է այդ հաղթանակը ի ցույց դնելով հավատ ներշնչել, որ հնարավոր է հային հաղթել։ Այնպես որ այդ քարոզչությունը նույնպես պետք է դիտարկել ուժային սցենարին հավատարիմ լինելու այդ կոնտեքստի մեջ իբրև ապացույց այդ բանի։ Հիմա իմ կարծիքով ոչ միայն ուժային սցենարով խնդիրը լուծելու այդ պատրանքը դեռևս պահպանվում է, խնդիրը ավելի խորքային է։ Կա թուրք-ադրբեջանական տանդեմ, կան հեռահար, հեռուն միտված ռազմավարական շահեր։ Եվ խնդիրը ըստ էության ոչ թե Արցախի տարածքի համար է, այս անգամ դեմ եմ Արցախյան հակամարտություն տերմինին, որտեղ հակամարտության պատճառը լայն առումով Ադրբեջանի հետ լոկ միայն Արցախի տարածքը չէ։ Ծավալապաշտական նկրտումները թուրք-ադրբեջանական այնքան հեռահար են, որ խնդիրը ավելի լայն է, քան ընդհանրապես Արցախի տարածքը։ Մենք անգամ եթե ընդհանրապես մի հայացք նետենք քարտեզին, մենք կհասկանանք, որ Նախիջևանը տարածական կապով Ադրբեջանի հետ կապելու խնդիրը եղել ու մնալու է ակտուալ թուրք-ադրբեջանական տանդեմի համար։ Հետևաբար Արցախի տարածքը ընդհանրապես հայ-թուրքական գլոբալ հակամարտության մի ասպեկտն է։ Եվ մենք Արցախի շուրջ ինչ որ լուծումներ գտնելով ըստ էության Ադրբեջանի հետ հակամարտությունը չենք լուծելու։ Դրա համար խնդիրը ինչու՞մ է կայանում։ Մենք տեսնում ենք չկամություն ադրբեջանական կողմից լուծել խնդիրը։ Մենք պետք է ուժ հակադրենք պատեհ առիթը, որը ադրբեջանական կողմը վստահ եմ տալու է, օգտագործենք վերջնականապես հնարավորինս թույլատնելու հակառակորդին եւ արկա իրողությունները վերջնականապես ամրագրելու, նաեւ եւ մեր ամբողջ դիվանագիտական ջանքերը պետք է միտված լինեն արկա իրողությունները լեգիտիմացնելու առումով։ Սրա հետ կապված ասեմ հետեւյալը, որ ապրիլյան մարտական գործողություններից հետո այս առումով սկզբունքորեն նոր ռազմաքաղաքական իրավիճակ է ստեղծվել։ Առաջինը վերահաստատվել է Արցախի պետական սահմանը, այսինքն Արցախի պաշտպանության բանակը ետ մղելով երկրորդ ադրբեջանական ագրեսիան վերահաստատել է իր պետական սահմանը։ Սա առաջին կարևորագույն հետևությունը, որ մենք կարող ենք անել ապրիլյան մարտական գործողություններից հետո։ Հստակ է ինչ ենք պաշտպանում։
Որն է այս սահմանը, որը մենք այսօր պահպանում ենք։ Այո, այսինքն Ադրբեջանը, եթե այլ կերպ փորձենք վերաձևակերպել, Ադրբեջանը սանձազերծելով երկրորդ ագրեսիան Արցախի դեմ եւ ձախողվելով լեգիտիմացրեց Արցախի ներկա պետական սահմանը։ Սա կարևորագույն հետևությունն է, որ պետք է մենք նկատի ունենանք։ Երկրորդը Ադրբեջանի շանտաժի քաղաքականությունն է, որ 2000-ականներից այսպես թափեր հավաքում, կրախի մատնվեց, որովհետեւ հստակ երևաց, որ չկա այն ուժը, որը կարող է ստիպել հայկական կողմերին իրենց կենսական շահերին հակառակ ինչ-ինչ վիճումների գնալ։ Որովհետև եթե մենք անկեղծ լինենք, կարծում եմ նաև իմ գործընկերը ինձ հետ կհամաձայնվի, մինչև ապրիլյան մարտական գործողությունները մենք խնդրով զբաղվող մարդիկ, մենք գիտեինք, որ մենք ունակ ենք ագրեսիան հետ մղել։ Բայց երբ որ դա մենք իրականում տեսանք, եւ դրանում նաև մեր հասարակությունը համոզվեց, մեր գործընկեր միջնորդները համոզվեցին, ապա առավել քան ակնհայտ է հիմա, որ Ադրբեջանի փորձը էլի ուժի դիրքերից բանակցություններին ներկայանալ առնվազն ծիծաղելի է, որովհետև չկա այդ ուժը, որը կարող է ստիպել մեզ ինչ-որ վիճումների գնալ, առավել ևս չկա այն ուժը, որը կարող է իրավիճակ փոխել պետական սահմանին։ Պարոն Մինասյան, իսկ դուք տեսնում եք առաջիկային բանակցությունների վերսկսման հնարավորություն, դրա համար նախադրյալներ կամ թե ճիշտ է դուք նշեցիք, որ դեռևս խորը այդ անվստահության մթնոլորտը կա, բայց այնուամենայնիվ եթե կա խնդիր, պետք է դրա շուրջ բանակցել, որովհետև այլընտրանքը հայտնի է թե որն է։ Ներկայում միտումները տեսնում եք մոտ ապագայում բարձր մակարդակի շփումների։ Խնդիրը ոչ թե շփումների մակարդակն է, այլ արդյոք կողմերը պատրաստ են դուրս գալ քաղաքական պայմանավորությունների մասին բանակցությունների մակարդակով։ Այդ առումով ես ավելի քան կարելի ասել հորատեսական մոտեցումներ ունեմ, ինչ վերաբերվում է քաղաքական պայմաններ ստեղծել, այն է թե այդ շփման գծում ինչ-որ վստահության մեխանիզմներ, ՀԿ-ի ինչ-որ դիտորդների քանակը ավելացնելու, ապա այդտեղ միգուցե որոշ զարգացումներ կարող լինեն, բայց շատ սիմվոլիկ։ Բայց այստեղ ես պիտի ասեմ, շարունակելով նաև իմ գոլեգայի միտքը, որ այս ապրիլյան իրադարձությունները մի շատ կարևոր դեր խաղացին քաղաքական եւ դիվանագիտական առումով, նաեւ Մինսկի խմբի եւ համանախագահները եւ ընդհանուր առմամբ այդպես կոչված միջազգային հանրությունը հասկացավ, որ այս պահին առաջնահերթը դա հենց այդ վստահության մեխանիզմների վրա ուշադրությունն է եւ ավելին կարելի ասել, որ Մինսկի խմբի աշխատանքի մեծ մասը այս պահին հենց դրան է ուղղված եւ նաեւ ոչ ոքի համար գաղտնիք չի, թե որ կողմինա գլխավորապես ուղղված այդ գործունեության նպատակը դա Ադրբեջանին ստիպել ինչ որ քայլերի համաձայնվել այս առումով։ Դա քաղաքական դիվանագիտական առումով այն փոփոխությունը, որը որ տեղի ունեցավ ապրիլյան իրադարձություններից հետո եւ բացի դրանից նաեւ կարծում եմ, որ այն արգումենտը, ոնց որ նշվեց արդեն, որ ադրբեջանցիք փաստացի ապրիլյան իրադարձությունների արդյունքում կորցրեցին այն իրական պատերազմի սպառնալիքի լծակը, որոնք որ իրանք կարծում են ունեին։ Իհարկե Հայաստանի հանրությանը ոչ միայն փորձագիտական, այլ մենք կարծում եմ նաև այդ անկախատեսելիության գործոնը մի փոքր։ Այսինքն նրանք էլ հասկացան, որ պատերազմի սպառնալիքներով իրանք կարող ստանան միայն պատերազմ։ Եվ դա արդեն այլ հարց է, թե ով այդ պատերազմին, լինի դա լայնամասշտաբ, թե ինչ որ միջին մակարդակի էսկալացիվ վերջում ով ավելի պատրաստ է լինելու եւ ով ավելի լավ պայմաններում է լինելու եւ նաեւ ապրիլյան իրադարձությունները իր ընթացքով շատ հետաքրքիր բաներ ցույց տվեցին, սկսած նրանից, որ ադրբեջանցիք փորձել են օգտագործել բոլոր հնարավորությունները ժամանակի, տեղի, անկախատեսության այդ հանգամանքը օգտագործելով եւ նաեւ օգտագործելով իր բոլոր էլիտային ուժերը առաջի հարվածով, երբ որ այն կողմը սահմանի գլխավորապես բացառությամբ մի երկու փոքր, ասենք, դրվագների կանգնած են սովորական ոչ պայմանագրային 18-19 տարեկան ժամկետային զինվորները եւ արդյունքը մենք տեսանք։ Եվ մենք տեսանք նաեւ դա արդյունքը նրան, թե Ադրբեջանը 10-15 տարվա ընթացքում տարբեր հաշվարկներով 25-ից 30 միլիարդ դոլար ծախսելով արդյունքում ստացավ այն ինչ որ ստացավ։ Իհարկե կարելի է երկար խոսել, թե արդյոք մենք կարող ենք ավելի հստակ եւ ռազմական եւ քաղաքական
արդյունքներ ունենայինք ապրիլյան իրադարձությունից հետո երևի թե կարայինք, բայց դա, ասենք, հեշտ է խոսել այս պահին, մենք պիտի հասկանանք, որ այն ժամանակ շատ ասենք ստրեսային իրավիճակում ռազմաքաղաքական ղեկավարությունը Արցախի եւ Հայաստանի որոշումներ են ընդունելով, ելնելով այդ թվում նաեւ այն սցենարից, որը որ զարմանալի են ադրբեջանցիք չարեցի, որտեվ երկար ժամանակ հայկական կողմերը պատրաստվում էին լայնամասշտաբ պատերազմի, այդպես կոչված բլիցկրիգի, եւ ադրբեջանցիք այս անգամ գնացին ինչ որ նոր ռազմավարության, որը որ կարճաժամկետ առումով կարար հաջողություն տալ, բայց երկարաժամկետ առումով դա ադրբեջանցիների դեմ հակառակ էֆեկտ ունեցավ, որովհետեւ գնալով ինչ որ ասենք էլիտային ստորաբաժանումների օգտագործմանը եւ ամբողջ ծավալով պատերազմ չսկսելով նրանք ստացան ավելի պատրաստված եւ ռազմական եւ տեխնիկական կողմ հակառակորդ նոր քաղաքական իրավիճակում ավելի դժվար դիվանագիտական եւ քաղաքական պայմաններում։ Ես եթե դեմ չեք միտքը շարունակեմ գործընկերոջս օգտագործելով բոլոր հնարավոր մարտունակ ստորաբաժանումները, որ այդ պահի դրությամբ Ադրբեջանի զինված ուժերում կային, գումարած իհարկե նաեւ իսլամիստական որոշ ուժեր, հա, դրսից իբրև օգնություն եկած, ադրբեջանական կողմը ընդհանրապես ունակ եղավ հարավային հարավ-արևելյան ուղղությամբ առաջանալ 300-ից 400 մետր, մոտ այդքան էլ մի փոքր ավելի հյուսիս-արևելյան ուղղությամբ։ Այսինքն, եթե մենք զուտ ռազմագիտական կոնտեքստով խնդրին նայենք, 3.5 օրվա ընթացքում հնարավոր եղավ 3.5 օրվա ընթացքում հնարավոր եղավ անել այն, ինչ հնարավոր էր, այսինքն կասեցնել հարձակումը եւ մասամբ վերականգնել առաջնագիծը։ Ընդ որում ճիշտ է նշում գործընկերս, որ հերթապաշտպանության բանակի հերթապահ ուժերով հնարավոր եղավ այդ ամենը անել, անգամ պաշտպանության բանակի ռեզերվը, որը իհարկե պատրաստ էր կիրառման, բայց չկիրառվեց։ Այսինքն մենք տեսանք, որ ադրբեջանական կողմը ունակ չէ անգամ թղթի վրա մշակված բավական ընդ որում հաջող մտահղացումը ունակ չէ իրականացնել։ Սա շատ կարևոր հետևություն է եւ ավելին ասեմ, իրենք հիմա զուտ եթե խնդրի ռազմական կողմին նայեն, գնում են շատ հասկանալի մարտավարությամբ։ Լարվածության մթնոլորտը ինչու է հարկավոր, իրենց հարկավոր չէ վստահության մթնոլորտ։ Իրենց հարկավոր է լարվածության մթնոլորտ, որը կարող է նպաստել լայնամասշտաբ հաջողված օպերացիայի, հարձակողական օպերացիայի համար։ Լարվածության մթնոլորտ են ստեղծում, հաշվի առնելով, որ հնարավոր չէ աննկատ մեծ տեխնիկա միանգամից բերել, հա, սահմանին մոտ, իրենք լարվածության այդ կոնտեքստում աստիճանաբար տեխնիկան ակնհայտորեն մոտեցնում են սահմանին զուգահեռ ելման դիրքերը, հա, շատ մոտեցնում են, կանգնեցնում են սահմանի մոտ ու չեն կիրառում։ 2014-ի հայտնի դեպքերից հետո օգոստոսյան այ զրահատեխնիկան սահմանին մոտեցրել են սկսած 14 թվականի օգոստոսից եւ երկար ժամանակ զրահատեխնիկայի պրև այդպեսին չի կիրառվել։ Սահմանի երկայնքով զրահատեխնիկան դեգերել է, անգամ այդպիսի արտահայտություն կար, գիտեք, թափառող տանկեր էին ասում, երեկոյան գիշերը տանկերը մի հատվածից մյուս հատվածն էին գնում։ Տանկի վրայի ուրեմն գնդացիրն էին աշխատեցնում, բայց անգամ 15 թվականի վերջին մեկ դեպք եղավ, որ հրետանին կիրառվեց այս տանկի։ Բայց տանկի ու զրահատեխնիկայի արկայությունը, գիտեք, մարդկային հոգեբանության վրա են, հա, խաղացել, վաղ թե ուշ ամեն ինչ դառնում է սովորական։ Եթե որ դու տեսնում ես տանկը կանգնած է, բայց չի կիրառվում, հա, քո համար այդ իրականությունը դառնում է սովորական։ Հետո իրենք այդ կերպ կրճատում են ելման կետից մինչև առաջնագծի այդ սահմանը, տարածությունը, այն հաշվարկով, որ արագ կարող են անցնել։ Հիմա ապրիլին իրենք ոչ թե զրահատանկային ուժերով փորձեցին ճեղքել, այլ հատուկ նշանակության ուժերով։ Շատ մեծ կորուստների դեպ ունեցան։ Հիմա իրենց հաշվարկը, նաև դատելով վերջին զորավարժություններից, այն է, որ այս անգամ փորձեն զրահատեխնիկայի միջոցով ճեղքել, հա, այսինքն բոլորը գիտեն, գալիս է զրահատեխնիկան, զրահատեխնիկայի հետևից գալիս է ինժեներական տեխնիկան, բուլդոզերները, բանը, որ խրամատները միացնեն իրար։ Լարվածության մթնոլորտը հարկավոր է հանկարծակիության էֆեկտ ապահովելու համար։ Դրա համար իրենց ձեռնտու չէ ինչ որ այն ամենը, ինչ լարվածության մթնոլորտը կարող է փարատել։ Իսկ եթե չկա ցանկություն լարվածության մթնոլորտը փարատելու, միջնորդները ոչինչ անել չեն կարող։ Պարոն Մինասյան, կցանկանամ նաև պարոն Ջամալյան, ձեր հետ քննարկել մեկ այլ կոնտեքստ, հա, պարոն Ջամալյանը նշեց, որ հարցը դիտարկեց ադրբեջանա-թուրքական այս ամբողջ տարածաշրջանային որպես խնդիր, հա, պրոբլեմ կամ
ամբիցիա այս երկու պետությունների, բայց խնդիրը այսօր այն է, որ ցանկացած չլուծված կոնֆլիկտ ինքը գլոբալ հարթության մեջ պետք է դիտարկել եւ Սիրիան մերձավոր արևելքը մի քանի տասնյակ կիլոմետր է ուղիղ գծով հեռու մեզանից եւ աշխարհը այսօր փոքրանում է, ամեն ինչ կապված է միմյանց հետ, հատկապես թեժ կետերը, կցանկանայի այս խնդիրը դիտարկենք նաև Ռուսաստան արևմուտք լարվածության, դիվանագիտական եւ ինչու՞ չէ նաև այլ դաշտերում տեղի ունեցող հակամարտությունների կոնտեքստում, որքանով է այն այսօր այս շրջանակի մեջ մենք կարող ենք տեղադրել, թե այն տարածաշրջանային միգուցե լոկալ խնդիր է եւ այլ հարթություններում, այլ ձևաչափով եւ այլ բանաձևեր են այստեղ աշխատում։ Ну, պետք է ասել, որ միջև այս պահը երկար տարիներ, եթե կարելի ասել ոչ տասնամյակներ, երևի թե Արցախյան հարցը ընդհանուր առմամբ կամ առնվազն հրադադարի ռեժիմի պահպանումը Արցախյան հարցում եղել է այն եզակի հարցերից, որտեղ որ Ռուսաստանը եւ Արևմուտքի շահերը իրար չեն բախվել, ես նույնիսկ կասեի, որ կա կոնսենսուս, որ այդ հրադադարի ռեժիմը պիտի պահպանվի։ Եվ երբեք Արցախյան հարցը այդպես կոչված պրոքսի պատերազմի ձև չի ստացել, ոնց որ եղել է դա այլ ձև, ասենք նույն ձեր ասած Սիրիայում, երբ որ Ռուսաստանը իր սիտուացիոն դաշնակիցների հետ ինչ որ մի ուժին է սատարում, ասենք արևմուտքը ուրիշ ուժերին, Պարսից ծոցի արաբական միապետությունները այլ եւ այլ։ Այստեղ կարամ ասեմ, որ եւ մեր դիվանագիտության եւ նաեւ եւ Ռուսաստանի եւ Արևմուտքի շահերի համընկման առումով այն տեսանկյունից, որ Արցախյան հարցում հրադադարի ռեժիմի պահպանումը դա հնարավորություն է տալիս իրագործել եւ լուծել տարածաշրջանային քաղաքականություն այդ գլխավոր դերակատարին։ Այստեղ մենք լուրջ խնդիրներ չենք ունեցել։ Իհարկե, միշտ այդ մրցակցության ոճը եղել է, բայց դա եղել է եւ 90-ական թվականներին, երբ որ հրադադարի ռեժիմներ ձևավորվում, նույն այդ, ասենք, միջնորդների դեպքում, իհարկե Ռուսաստան արևմուտք հարաբերությունների սրման ուկրաինական ճգնաժամից հետո ավելի ինչ որ խանդով են վերաբերվում ինչ որ միակողմանի քայլերին, մյուս կողմից նաև նույնիսկ արևմուտքի ասենք եւ Ռուսաստանի ճգնաժամի ամենաբարձր փուլում արևմուտքում ընդունում են, որ Ռուսաստանը առնվազն եւ քաղաքական, եւ աշխարհագրական, եւ ռազմական տեսանկյունից այս տարածաշրջանում ունի որոշ առավելություններ եւ որոշ հատուկ շահեր, որոնք որ առնվազն պիտի հաշվի առնվեն։ Այդ բոլոր գործոնների համադրությունը հնարավորություն է տալիս ասել նրան, որ մենք այս պահին ունենք գոնե ինչ-որ ձևով պայմանավորված քաղաքականություն, վերջով այն հանգամանքը, որ մենք տեսնում ենք, որ Մինսկի խմբի համանախագահները ընդհանուր հայտարարություններ են անում, տեղի են ունենում հանդիպումներ, որտեղ որ իրար հետ հանդիպում են եւ ոչ թե վիճում են, այլ ինչ որ ընդհանուր աջենդա, ընդհանուր ծրագիր ունեն Եվրոմիության ներկայացուցիչը, Միացյալ Նահանգների պետքարտուղարը, Ֆրանսիայի արտգործնախարար, Ռուսաստանի արտգործնախարար, դա եզակի մի ֆորմատ է, որը որ մենք պիտի դա գնահատենք եւ նաեւ հասկանանք, որ կան նաեւ ուժեր, որոնք որ շահագրգռված չեն, որ այդ ֆորմատը այդպես էֆեկտիվ գործի, դա նույն այդ Թուրքիան է, հաշվի առնելով նաեւ Ռուսաստան-Թուրքիա այդ հարաբերությունները, այդ բազմազանությունը, եթե կարելի ասել, որը կա, բայց դա այն հանգամանքը, որը որ նաեւ մեզ հնարավորություն է տալիս հայկական կողմերին գնահատել չափազանց կարևոր Մինսկի խմբի առաքելությունը, շատ լավ հասկանալով նաև այն սահմանափակումները, որոնք որ կան Մինսկի խմբի մոտ, այդ թվում նաև այդ հրադադարի ռեժիմի պահպանման առումով հնարավոր ռեակցիա, որտեղ Մինսկի խմբի գլխավոր գործոններից մեկը նաև Մինսկի խմբի այդ ֆորմատի պահպանումն է, որը որ շատ դժվար գործ է։ Խնդրեմ, պարոն, կասեք հետևյալը, որ ապրիլյան մարտական գործողություններից հետո հայկական կողմերի դիրքերը բանակցային գործընթացում էապես ամրապնդվել են։ Էապես ամրապնդվել են, մենք հիմա ունենք ուժի դիրքերից խոսելու մենաշնորհը, առավել եւս մենք հիմա հաշվի առնելով ադրբեջանական կողմի այդ դեստրուկտիվ պոզիցիան, դիրքորոշումը ապրիլյան մարտական գործողությունները աչքի առջև ունենալով նաև մեզ մեր գործողություններում ազատություն վերապահելու այդ իրավունքը կարող ենք շատ ավելի հստակ ու կտրուկ նաև մեր միջնորդների
միջնորդ գործընկերների առջև դնել, հա, եթե ադրբեջանական կողմը դիմում է ագրեսիայի, մենք մեզ ոչ մի կերպ չենք սահմանափակելու մեր գործողություններում։ Սա երկրորդ կարևոր հետևությունը նաև ապրիլյան մարտական գործողություններից հետո։ Հաջորդը պետք է հաշվի առնել, որ Արցախի կորուստը, Արցախում Ադրբեջանի ինքնիշխանության վերահաստատումը ձեռնտու է ընդամենը Ադրբեջանին եւ Թուրքիային։ Սա բերելու է Թուրքիայի դիրքերի շեշտակի ուժեղացմանը մեր տարածաշրջանում։ Ձեռնտու է սա արդյոք ռուսական կողմին։ Ձեռնտու է արդյոք սա նույն ՆԱՏՕ-ի գործընկեր Իրանի մասին առասարակ, այո, խոսք իմ կարծիքով այստեղ քննարկման առիթ չկա, նույն Միացյալ Նահանգներին ձեռնտու է թե ոչ, հա, բավական կամակոր Էրդողանի հետ գործ ունեն տարիներ շարունակ, հա, ինքնուրույն խաղացող ինչ որ կայսերական ամբիցիաներ ունեցող կցանկանան արդյոք ել ավելի ուժեղ թուրք առաջնորդ տեսնել իդեմս, հա, այսինքն Արցախի օկուպացիան, հա, եթե դառնա փաստ։ Այսինքն իհարկե այստեղ ասել, որ թուրք-ադրբեջանական տանդեմը աշխարհում ունի շատ այդպես համախոհներ չի կարելի, բայց միևնույն ժամանակ մենք պետք է ելնենք այն իրողությունից, որ պետք է ուժեղ լինել, պետք է սեփական իրավունքները պաշտպանել կարողանալ եւ այդ դեպքում քեզ հետ կդաշնակցեն։ Այս հիշում եմ մի անգամ, երբ մեր գերագույն գլխավոր հրամանատարը զորավարժություններից հետո անձնակազմի առջև մի շատ կարևոր միտք արտահայտեց՝ դաշնակցում են ուժեղի հետ։ Մենք ուժեղ կլինենք, արժեք կներկայացնենք մեզնից, հրապուրիչ կլինենք նաեւ մեր գործընկերների համար։ Փաստը հետեւյալն է՝ կա Արցախ, անկախ 12000 քառակուսի կիլոմետրի վրա ձևավորված դեմոկրատիա, եթե այդպես կարելի է ասել, շատ ավելի դեմոկրատական ինստիտուտների զարգացման առումով առաջադեմ քան նույն Ադրբեջանը, իրողություններ են, որոնք կարծես թե ընկալվել են մեր միջազգային գործընկերների կողմից տարիներ շարունակ, Արցախը կա, զարգանում է, առաջընթաց կա, այդ իրողությունները ընկալելի են։ Արցախը այնքան ուժեղ գտնվեց համայն հայության օգնությամբ իհարկե, որ վերահաստատեց իր ապրելու իրավունքը, վերահաստատեց իր սահմանները։ Հետևաբար մենք պետք է մեր ռեսուրսները մոբիլիզացնենք եւ մեր գերխնդիրը պետք է լինի, իմ կարծիքով, աշխարհի ուժային կենտրոնների հետ բանակցել արկա իրողությունները լեգիտիմացնելու համար, որովհետև Ադրբեջանի ու Թուրքիայի հետ մենք սկզբունքորեն պայմանավորվածություններ ձեռք բերել չենք կարող, որովհետև նրանց նպատակը շատ ավելին է, քան զուտ միայն Արցախի տարածքի նվաճումը եւ այդ նպատակները մենք տեսնում ենք, որ չեն փոխվում։ Շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար, ցավոք սրտի ժամանակը ավարտվեց, հարցերը շատ են թեմայի շուրջ քննարկելու համար, մեկնաբանությունները հետաքրքիր, բայց ժամանակը ավարտվեց, շնորհակալ եմ կրկին։ Այսպես սիրելի հեռուստադիտողներ, մեր հերթական անդրադարձը նվիրված էր Արցախի շուրջ ընթացող ներկա ռազմաքաղաքական գործընթացներին, մնացեք խաղաղությամբ, կհանդիպենք հաջորդ շաբաթ։